Նիկոլ Փաշինյանը Եգիպտոս կատարած պաշտոնական այցի ընթացքում հանդիպել է երկրի նախագահի հետ։ Նիկոլ Փաշինյանն ու Աբդել Ֆատահ ասիսին կարևորել են առևտրատնտեսական համագործակցության ընդլայնումն ու խորացումը։ Կողմերը կարևորել են նաև գործարար կապերի զարգացման անհրաժեշտությունը։ Հայաստանի Հանրապետության ղեկավարը և Եգիպտոսի նախագահը քննարկել են տնտեսության, ենթակառուցվածքների, զբոսաշրջության, ավիահաղորդակցության, բարձր տեխնոլոգիաների, գյուղատնտեսության, շրջակա միջավայրի, կրթության, մշակույթի ոլորտներում համատեղ նոր ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցեր։ Մենք օգուտ կքաղենք հայկական փորձից, կոնկրետ հայկական այն ընկերություններից, որոնք աչքի են ընկնում արհեստական բանականության ոլորտում։ Հայաստան կատարած ձեր այցից հետո նկատելի է դարձել Հայաստանի նկատմամբ եգիպտացի ներդրողների հետաքրքրության աճը, եգիպտական հայտնի ընկերությունների ղեկավարներ ու ներկայացուցիչներ են այցելել մեր երկիր, տեղում ներդրումային հնարավորություններին ծանոթանալու նպատակով։ Զրուցակիցները քննարկել են նաև Հարավային Կովկասի և Մերձավոր Արևելքի տարածաշրջաններում տեղի ունեցող գործընթացներին առնչվող հարցեր։ Նիկոլ Փաշինյանը Եգիպտոսի գործընկերոջը մանրամասներ է ներկայացրել Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի շուրջ տեղի ունեցող քննարկումների վերաբերյալ։ Այս բանակցությունների ընթացքում հաստատել են Եգիպտոսի աջակցությունը ցանկացած նախաձեռնությունների, որոնք ձգտում են խաղաղության և կայունության հաստատմանը Հարավային Կովկասի տարածաշրջանում։ Մենք մեր ամբողջական աջակցությունն ենք հայտնում երկխոսությանը և բանակցային պրոցեսին, ձգտելով համապարփակ արդարացի խաղաղության հաստատմանը։ Գործընկերոջս ներկայացրել եմ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման շուրջ ընթացող բանակցությունների վերջին զարգացումները, վերահաստատելով Հայաստանի կառավարության պատրաստակամությունը կարգավորելու հարաբերությունները, հիմք ընդունելով երկու երկրների տարածքային ամբողջականության ճանաչումը և սահմանազատման գործընթացի իրականացումը համաձայն 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նաև Արցախից բռնի տեղահանվածների խնդիրներին և դրանց լուծման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության քայլերը։ Նիկոլ Փաշինյանի և Աբդել Ֆաթահ ասիսիի հանդիպումից հետո երկու երկրների միջև տեղի է ունեցել փաստաթղթերի ստորագրման արարողությունը։ Թշնամու ուժեղացնողը քո վախն է, քո ցավն է ու քո հիմարությունը, ասում է Վազգեն Սարգսյանը, ով պայքարի ու հայրենիքը սիրելու մի առանձնահատուկ ձև գիտեր։ Անտրամաբանական սիրո ու անտրամաբանական ատելության երկրի լավագույն անուններից մեկն էր՝ Զավենի ու Գրետայի առաջնեկը։ Վազգեն Սարգսյանը հասարակական ակտիվ պայքարին մասնակցեց որպես գրող, լրագրող, բայց Արցախյան ազատամարտը մեկընդ միշտ փոխեց նրա ճակատագիրը։ Շարժման առաջին իսկ օրերից նա ազատամարտիկների շարքերում էր, ազատագրական պայքարի ակունքներում, առաջին կազմակերպիչներից մեկը։ Յուրաքանչյուր շրջանից, եթե ընդամենը 10-15 տղա գա, մենք ունենանք 500 հոգանոց մի զորագունդ։ Քանի դեռ Շուշին հայկական չէր կռիվնել, ավարտված չէր կարող համարվել։ Արկադի Տերտադևոսյանի կոմանդոսի հետ, սակայն Վազգեն Սարգսյանը համակարծիք չէր։ Ժամանակն է արդյոք Շուշիի համար կռվելու, ու կոմանդոսը խոստացավ. «Սպարապետի հարսանիքը լեռներում կկազմակերպի»։ Հարսանիք լեռներումը դարձավ իրականություն։ Մայիսին Նիլուսադեմին թշնամին փախավ Շուշիից։ Հայաստանի նորագույն պատմության փառահեղ օրերից մեկն էր դա։ Ախտանակի կենաց, Աստված։ Ողջերնիկ, ախտանակի կենացը։ Կորցրել եմ ընկերներիս, տվել եմ այն, ինչ կարող էի տալ այս պատերազմին, ձեռքբերումս հպարտություն, ասում էր Սարգսյանը։ Հետո արդեն նա դարձավ Հայաստանի պաշտպանության նախարարը, հետո էլ Հայաստանի վարչապետը, հետո հոկտեմբերի 27։ Նորանկախ պատմության ամոթալի ու ողբերգական օր էր՝ 8 պաշտոնյաների սպանություն։ Ահաբեկչական խումբը Նաիրի Հունանյանի գլխավորությամբ սպանեց ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանին, վարչապետ Վազգեն Սարգսյանին և այլ 6 պետական գործիչների։ Մյուսները ժամեր շարունակ ստիպված էին նայել արնակամ լինող դիերին, այդ թվում սպարապետի։ Մինչ օրս էլ, ըստ էության, անհայտ է, թե ովքեր էին կանգնած մղձավանջային թվացող իրադարձությունների հետևում և ում կոկորդին էր կանգնած Վազգեն Սարգսյանը և մյուսները։ Երազիմ երկիր հայրենիք, օքսերը շատ հույսըդ մեծ քարքարով։ Մարտի 5-ը Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս, պետական քաղաքական գործիչ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է։ Նա այսօր 65 տարեկան կդառնար։ Անհաշվելի են Վազգեն Սարգսյանի ռազմական ու պետական ոլորտում գրանցած հաղթանակները։ Բազմաթիվ են պատմություններն ու դրվագները, որ Վազգենի, բայց միևնույն ժամանակ մի ողջ ժողովրդի մասին են։
Դժվար է ասել, թե այս օրերին Վազգեն Սարգսյանն ինչպես կարձագանքեր տեղի ունեցող իրադարձություններին եւ ինչպես կփոխվեր այս ժողովրդին վերապահված փորձությունների ուղին։ Ամեն դեպքում սպարապետի խոսքերը բոլորովին ուղված պատգամ են մնում։ Ամեն ժողովուրդ գոնե մեկ անգամ իր կռիվը միջև վերջ պետք է տա։ Ռուսաստանի կառավարության հռետորաբանությունն ապակայունացնում է տարածաշրջանը։ Այս մասին չեպազրույցում հայտարարել է պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը, մեկնաբանելով Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունը։ Եվ դա է պատճառը, որ Ռուսաստանի շատ հարևաններ անհանգստացած են սպառնալից հռետորաբանությամբ և սպառնալից գործողություններով, որոնք Ռուսաստանի կառավարությունը բազմիցս ցուցադրել և պատրաստ է ձեռնարկել իր հարևանների դեմ, ասել է Միլլերը։ Նա նաև հերքել է Լավրովի ասացն այն մասին, որ արևմուտքը փորձում է գրավել Մոլդովայի ղեկավարությունը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում Ադրբեջանի դեմ կողմնակալ եւ կեղտոտ արշավ է սկսվել։ Հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Բուլղարիայի խորհրդարանի նախագահի հետ հանդիպման ժամանակ։ Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնումից հետո եվրոպական մի շարք կառույցներ լայնածավալ արշավ են սկսել Բաքվի դեմ։ Այս քարոզարշավը տարվում է նաեւ Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովում, ինչն անընդունելի է, ասել է Ադրբեջանի նախագահը։ Նա շեշտել է, թե Բաքուն միջազգային իրավունքի նորմերի համապատասխան է վերականգնել իր տարածքային ամբողջականությունը ու ինքնիշխանությունը։ Ադրբեջանի խորհրդարանի մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ Զահիդ Օրուջը հայտարարել է, որ Ուկրաինայում կռված ադրբեջանցիներին պետք է զրկել քաղաքացիությունից։ Ադրբեջանի պետ անվտանգության ծառայության պաշտոնական տվյալներով Սիրիա մեկնած մեր քաղաքացիների թիվը գերազանցել է 1000-ը։ Նույն իրավիճակն այժմ ստեղծվել է Ուկրաինական պատերազմում, ուստի ինչպես Սիրիայում եւ Իրաքում կռված ադրբեջանցիները, այնպես էլ Ուկրաինայում երկու կողմից խրամատներում կռվածների քաղաքացիությունը պետք է չեղյալ համարվի։ Խորհրդարանի նիստում առաջարկել է պատգամավորը։ Մոսկվայում Եվրամիության երկրների դեսպանները հրաժարվել են Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ հանդիպումից, այս մասին հայտարարել է ինքը Լավրովը Սոչիում երիտասարդության համաշխարհային փառատոնի շրջանակում կայացած քննարկման ժամանակ։ Նա ասել է, որ եվրոպացի դիվանագետների հետ հանդիպումը պետք է նվիրված լիներ Ռուսաստանում կայանալիք նախագահի ընտրությանը, սակայն Լավրովի խոսքով նախատեսված միջոցառումից 2 օր առաջ արտաքին գործերի նախարարությունը հաղորդագրություն է ստացել, որ դեսպանները չեն գա հանդիպման։ Նախարարը նաև պարզաբանել է, որ հանդիպման ցանկանում էր դեսպաների հետ քննարկել այն տեղեկությունը, որ արտաքին գործերի նախարարությունը կուտակել է, որ Մոսկվայում Եվրամիության երկրների դեսպանատներն իրենք են պատրաստվում նախագահի ընտրությանը։ Դաշնության գլխավոր դիվանագետի խոսքով Եվրամիության երկրների դեսպանները մտադիր են աջակցել ռուսական ոչ համակարգային ընդդիմությանը և կիրառել որոշակի միջամտության մեխանիզմներ։ ԱՄՆ նախագահին նախագահ Բարակ Օբամայի կինը Միշել Օբաման չի առաջադրի իր թեկնածությունը 2024 թվականին նախագահական ընտրություններում, չնայած այս թեմայով բազմաթիվ շշուկներին հայտնել են նրա գրասենյակից։ Բարակ Օբաման ավելի վաղ հայտարարել էր, որ Լիովին աջակցում է ԱՄՆ ներկայիս նախագահ Ջո Բայդենի նախընտրական արշավին, սակայն անպատասխան էր մնում Օբամայի կնոջը վերաբերող հարցը։ Ըստ որոշ տեղեկությունների դեմոկրատական կուսակցության շրջանակում ոչ հրապարակայնորեն քննարկվում էր նախընտրական արշավում Բայդենին Միշել Օբամայով փոխարինելու հնարավորությունը։ Միշել Օբամայի գրասենյակը տրամադրած հայտարարության մեջ նշել է, որ նախկին առաջին տիկինը նման ծրագրեր չունի։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն ընդունել է Հայաստանում Արաբական Միացյալ Էմիրությունների արտակարգ և լիազոր դեսպան Նարիման Մուհամեդ Շարիֆ Ալ-Մուլային։ Հանդիպման ընթացքում երկուստեք գոհունակությամբ արձանագրվել է երկու երկրների միջև մուտքի արտոնագրերի ազատականացման գործընթացի դրական ավարտը, ինչը նոր խթան կհանդիսանա երկկողմ հարաբերությունների հետագա զարգացման համար։ Զրույցի ընթացքում անդրադարձ է կատարվել Հայաստանի և Միացյալ Էմիրությունների միջև գործակցության մի շարք օրակարգային հարցերին։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ստեղծված աշխատանքային խմբի ներկայացուցիչ Սևա Հովանիսյանը խորհրդարանական լսումների ժամանակ հայտարարել է, թե այս ոլորտը Հայաստանում ամենադինամիկ աճողն է, որը գրանցել է կտրուկ աճ։ Ըստ նրա, դա պայմանավորված է Ռուսաստանի Դաշնությունից ռելոկանտ ընկերությունների Հայաստան մուտք գործելով։ 2022 թվականի ոլորտի շրջանառությունը հասել է 589 միլիարդ դրամի։ Ըստ նրա, այս ոլորտը 2018-ից 22 թվականներին աճել է միջինում 47.5%-ով, այն դեպքում, երբ հնա աճը կազմել է տարեկան 9%։ Ըստ նրա, այս արագ աճը նպաստել է տնտեսության մեջ ոլորտում իր նշանակության բարձրացմանը։ 2022-ին ոլորտի շրջանառությունը հասել է 589 միլիարդ դրամի, մոտավորապես 1 միլիարդ 400 միլիոն դոլարի։ Աճ կողմում տեսնում եք ոլորտի աճի ցուցանիշները, ոլորտը 47.5%-ով աճել է տարեկան 2018-ից 22 թվական ընկած ժամանակահատվածում, այն դեպքում, երբ
համախառն ներքին արդյունքը տարեկան աճել է 9%-ով։ Ես նշեմ, որ այստեղ, քանի որ ոլորտի ցուցանիշները ընթացիկ գներով են, ես նաև համախառն ներքին արդյունքի ընթացիկ գներով աճն եմ վերցրել։ Ռուսաստանից ցորենի ներկրման ծավալներով Հայաստանը ԵԱՏՄ երկրների շարքում առաջատար տեղ է զբաղեցնում։ 2023 թվականի առաջին կիսամյակում այդ երկրից Հայաստանը ներմուծվել հացահատիկային մշակաբույսերի պահանջարկի 41%-ը։ Հացահատիկի սպառման միջին տարեկան պահանջը մոտ 530 000 տոննա է, դրանից 385 000 տոննան ցորենի մասնաբաժինն է։ Այս պահի դրությամբ Հայաստանը ցորենի մթերման առումով ինքնաբավ է մոտ 30%-ով։ 2023 թվականին Հայաստանի Հանրապետությունը ներմուծվել 533 600 տոննա հացահատիկ, որից 379 000 տոննան ցորեն է, 57 500 տոննան գարի, 97 100 տոննան եգիպտացորեն։ 2022 թվականին Հանրապետությունում հացահատիկի ինքնաբավության մակարդակը կազմել է ցորեն 23.2%, գարի 49.1%, եգիպտացորեն 8.4%։ Ռուսաստանի Դաշնությունում շուկայում արշանացան ցորենի գները շատ ցածր են, ներմուծեցին եւ Հայաստանի Հանրապետությունը ռուսական ցորենը հասավ, Հայաստանի Հանրապետության արտադրած ցորենի իգնաժեկը ցածր։ Եվ փոխանակ կառավարությունը գնում կազմակերպեն եւ ինչ որ ձեւի pedagogan մոտեցում գնի դոտացիայի սուբսիդավորման ոնց կուզեն իրանք գնային, ոչինչ չարեցին։ Ներկայացված տվյալներից բարձր դառնում, որ Հայաստանը հացահատիկի պահանջարկը մեծամասամբ լրացնում է ներկրման միջոցով։ Գյուղատնտեսության նախկին փոխնախարարի տեղեկացմամբ հացահատիկը գրեթե ամբողջությամբ 99.9%-ով հանրապետություն է ներկրվում Ռուսաստանի Դաշնությունից։ Պետությունը հնարավորություն չի ստեղծում, մթերում չի իրականացնում, որ գյուղացին հնարավորություն ստանա իր ցորենն իրացնել։ Շատ հաճախ գյուղացու ցորենն այդպես էլ մնում է անբարված, դառնալով անասունների կեր։ Գյուղացին ունենալով ցորեն եւ չունենալով իրացման տեղ, ինչ իրեն խիստ անհրաժեշտ է ռեզերվային պահելա իր ամբարում, մնացածներն ստիպված բարձրորակ ցորենը անասնակերի փոխարեն օգտագործում։ Հարությունյանի դիտարկմամբ պետությունը ցորեն ցանելու համար գյուղացուն սուբսիդավորելու փոխարեն կարող է, օրինակ, այդ սուբսիդիան տրամադրել թեկուզ մթերողին, որպեսզի նա կարողանա ավելի մեծ ծավալի ու ավելի բարձր գնով հացամթերք մթերին նման հնարավորություն ստանա։ Օրինակ, պետությունը կարող է ցորենը գնել ու պահեստավորել, դրա համար պետք է հստակին սահմանելու մթերել։ Էնդոկրին խնդիր ունեցող 12-ամյա տղայի մայրը Վերոնիկա Հայրապետյան նահազանգում է. Էուտիրոքսին դեղը, որն իր հիվանդ տղան պետք է օգտագործի ամեն օր ամբողջ կյանքի ընթացքում, այլևս դառնում է դժվար ձեռք բերելի։ Բանն այն է, որ եթե նախկինում 6 ամիսը կամ տարին 1 անգամ էր անալիզներ հանձնելուց հետո բժիշկը նշանակում նրանում, ապա հիմա հիվանդը պարտավոր է ամեն ամիս գնալ ստուգման տեղատնից կենսական նշանակության այդ դեղը ձեռք բերելու համար։ Այլ կերպ հիվանդն այսուհետև էուտիրոքսին ստանալու համար պետք է բժշկի վճարովի խորհրդատվություն վերցնի եւ վճարովի հորմոնա անալիզ հանձնի։ Այս մոլ վստահեցմամբ էլեկտրոնային դեղատոմսի անցնելուց հետո էուտիրոքսին դեղը առանց անալիզի որևէ բժիշկ նշանակել չի կարող, իսկ անհրաժեշտ անալիզը Հայաստանի ամբողջ տարածքում վճարովի է։ Մենք պետք է վճարենք մի հատ 11,000, մի հատ 20,000 բժշկի կոնսուլտացիա, որ կարողանանք առնենք, ասենք, 1 ամսվա դեղ։ Արդյոք օրենք կա, որ իրանք կարող են 6 ամսվա համար դեղատոմս դուրս գրել։ Ոչ, մեզ ասում են, որ 1 ամսվա համար է։ Աբսուրդ է դա, չի կարելի նման բան անել։ Նույնիսկ ու ամիս առաջ հերթագրվում ենք, որ մեր հերթը հասնի։ Դա իրանք ոնց են պատկերացնում, մենք ոնց պետք է հերթագրվենք, որ կարողանանք երեխային կոնսուլտացիա տանել։ Վերոնիկան վրդովված նկատում է, ինչու պետք է ամսական վճարի 30,000 եւ ավել դրամ այն դեպքում, երբ օրինակ եվրոպական երկրներում կամ ասենք հարևան Վրաստանում գործում է էնդոկրին դեղերի ազատ վաճառք։ Դա առողջական խնդիր է, որի դեպքում տղաները պարտադիր զինվորական ծառայությունից են անգամ ազատվում։ Էլեկտրոնային դառնալու դեպքում դեղատոմսի ձեռքբերման հետ կապված խնդիրների մի ամբողջ փունջ է հայտ գալիս։ Օրինակ, եթե ոչ աշխատանքային օր է լինում եւ պոլիկլինիկաներն են փակ լինում, նշանակում է 2 օր հիվանդը պետք է այդ դեղը չխմի, ինչը բավականին լուրջ խնդիրներ կարող է առաջացնել, հատկապես երեխաների մոտ։ 30 օր մեկ կարող է գնալ եւ գնել։ Բժիշկն է որոշում եւ հետազոտման հաճախականությունը եւ ծավալը, այստեղ էլեկտրոնային դեղատոմսը կապ չունի։ Օրինակ, դեղը դուրս է գրվել 180 օրվա համար, պացիենտը ընդունել է 3 ամիս, առաջացել են խնդիրներ, որի արդյունքում դեղը փոխվել է, դուրս է գրվում նոր դեղատոմս, նոր նշանակված դեղի հիման վրա, իսկ նախորդը ավտոմատ չեղարկվում է։ Դեղի գոնե 1 ամսվա պաշար ունենալը մի կողմից, ինքնաբերաբար վճարովի դարձած անալիզները մյուս կողմից։ Հիվանդի մոր խոսքը իրենց համար թե սոցիալական թե արդեն շուտով առողջական խնդիրներ էլ կառաջացնի։ Մտահոգ է միայնակ տարեցների դեպքում, ինչ պետք է լինի։ Դ
դեպքի վայրի ուսումնասիրության ժամանակ լինի սպանություն, գողություն թե խուլիգանություն, իրավապահները հետկաբանական փորձակնության ուղարկելու համար տեղանքում եղած առարկաներից ու հայտնաբերված սառը զենքերից նմուշ են վերցնում, քանի որ մատնահետքերի միջոցով հնարավոր է պարզել, թե ովքեր են գտնվել դեպքի վայրում կամ թե ում է պատկանում տարածքում հայտնաբերված զենքը։ Մատնահետքը որևէ առարկայի վրա թողնվելուց հետո որոշ ժամանակ հետո կարող է վերանալ, ինչը կախված է տվյալ առարկայի պահպանման միջավայրից, կախված ինչ միջավայրում կպահպանվի, դրանից կախված ժամկետի տարբերություն կարող է լինել մատնահետքի պահպանման։ Նախաքննություն իրականացնող մարմնի համար մատնահետքը հանդիսանում է հիմնական ապացույցներից մեկը։ Հայտնում է Տիգրան Կույումջյանն ու տեղեկացնում, որ տարիքից կախված մատնահետքի նախանշանները փոփոխության չի ենթարկվում, ուստի հնարավոր է հեշտությամբ նույնականացնել անձին։ Մի ավանդական մեթոդով դակտո մատնահետքային ներքո վերցնենք մատնահետքերը։ Հայաստանի Հանրապետության փորձագիտական կենտրոնից իրազեկում են, ժամեր տևող գործընթացն այլևս անցյալում է, նոր սարքավորման միջոցով մատնահետքի փորձակնությունն այսուհետ տևելու է ընդամենը 3 րոպե։ Ավելին, այն թույլ է տալիս իրականացնել առավել ճշգրիտ մատնադրոշմային փորձակնություն։ Տվյալ սարքի միջոցով հնարավորություն ունենք մատնահետքերը նմուշարել ոչ թե նախկինում, ինչպես իրականացվում էր թանաքի կամ այլ նյութերի միջոցով, այլ մատնահետքերը վերցնում ենք էլեկտրոնային եղանակով, սկանավորումով և հետագայում համակարգչի միջոցով հնարավորություն ունենք վերջիններս հետազոտել համեմատական ուսումնասիրությունների ժամանակ։ Նույն պրոցեսը հիմի հնարավոր է կատարել էլեկտրոնային տարբերակով, այսինքն սկաների միջոցով նույն մատնահետքը վերցվի։ Ակտիվացավ ցախ բութ մարդը։ Գելու ենք այս ուղղությամբ։ Ահա եւ վերջ։ Սարքի միջոցով մատնահետքը սկանավորվեց ու հայտնվեց համակարգչի էկրանին, ինչը նշանակում է, որ արդեն հնարավոր է համեմատել ու պարզել, արդյոք այդ անձն է կատարել հանցանքը, թե ոչ։ Խոշոր վթար է տեղի ունեցել Արմավիրի մարզում։ Պտխունք գյուղի վարչական տարածքում բախվել են 34-ամյա Գևոր Կիրակոսյանի Մերսեդեսն ու 32-ամյա Կարեն Հովանիսյանի Նիսանը։ Երկու հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Վաղաշապատ բժշկական կենտրոն։ Հավաքվածները նշել են, որ վիրավորները մայր ու դուստր են։ Նրանց առաջին օգնության են հասել քաղաքացիները, Վաղաշապատի հրշեջ փրկարարական յոգատի փրկարարներն ու Վաղաշապատ բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահումը։ Օպերատիվ են գործել ոստիկանության պարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի առաջին վարչի 2-րդ դասակի պարեկները։ Մայրաքաղաքում Գարեգին Նշտեր փողոցում բախվել են Toyota Camry-ն, Nissan Tiana-ն ու Mercedes-ը։ Մեկ հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Էրեբունի բժշկական կենտրոն։ Վիրավորին առաջին օգնության են հասել քաղաքացիները, օպերատիվորեն ժամանած Երևանի թիվ 2-րդ հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները։ Օպերատիվ են գործել նաև ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի 3-րդ վաշտի պարեկները։ Նուբարաշենի աղբավայրում կրկին հրդեհ է, նորից այրվում է կուտակված աղբը։ Գիշերը 4 ժամից ավելի փրկարար ծառայության Երևանի հրշեջ փրկարարական ջոկատների մի քանի մարտական հաշվարկ պայքարել են գրակի դեմ։ Աշխատանքներին ներգրավված են մեծ թվով հրշեջ փրկարարներ ու Երևանի փրկարարական վարչության շտաբի փրկարարները։ Աշխատանքներին հետևում էր փրկարար ծառայության տնօրեն Կամո Ցուցուլյանը, ինչպես նաև փրկարարական ծառայության տնօրենի տեղակալներ Դավիթ Սարգսյանն ու Եգոր Կարապետյանը։ Գրակի օջախները շատ է։ Որոշ վայրերում կրակի օջախների դեմ պայքարելու համար փրկարարները նույնիսկ իրենց կյանքն են վտանգել։ Երևանի քաղաքապետի հանձնարարականով հրդեհի վայրերին մերվել մի քանի ջրատար մեքենա, հատուկ տեխնիկա է տրամադրել նաև դեֆանս ընկերությունը։ Կրակ է բռնկվել նաև Արմավիրի մարզում, Սարդարապատ գյուղի անասնագոմերի հարևանությամբ։ Օպերատիվորեն ժամանել են Արմավիրի թիվ 27 հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները, ինչպես նաև ոստիկանության պարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները։ <Sess->
Հենց նրանց ու նաև ոստիկանության Արմավիրի բաժնի ծառայողների հիմնականում համայնքային ոստիկանության և գյուղացիների շնորհիվ 50-ից ավելի խոշոր եղջերավոր անասուններ են փրկվել։ Հրշեջները կանխել են կրակի տարածումը մի քանի անասնագոմեր ու խոտի հսկայական դեզեր, ապա մարել են։ Բարեբախտաբար տուժածներ չկան։ Այրվել է մոտ 400 քառակուսի մետր, 4 եղեք, 4 հատ ուռենու ծառ, ջերմահարվել է։